ինչ ձև ասի, որ ձեզ ուզումա ցեղասպանի։ Լավ, էլ հայերեն ասի, որ լսեք։ Ինչ ձև ասի։ Մարդիկ ինչ ձև ձեզ ասեն։ Դուք այսօրվա ներկայիս իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում նվեր է ադրբեջանցուն։ Բայց մարդկանց մոտ վախ կա, ոչ թե վախ դուրս գալու, այլ վախ կա ձախողվելու, խափվելու։ Մարդիկ վախենում են խափվելու, ես հասկանում եմ այդ մարդկանց։ Ովքեր են մեղավոր դավաճանները, թե մենք որ անպատիժ ենք թողել դավաճաններին, ասեք, ով է մեղավոր, երկիր ծախողները, թալանողները, ինչպես խոսվում այսօր, թե մենք որ աչք ենք փակել եւ 2 կոպեկի համար ոչինչ չենք արել։ Հենց դա է ամենացավալին, երբ որ ասում են դուք պարտվել եք, մենք կորցեցինք Արցախը, որովհետեւ ժողովուրդը չկրվեց։ Ոչ, ժողովուրդը կրվեց, ժողովրդին դավաճանեցին, չթողեցին կրվի։ Էլ ոնց ձեզ ասեն, որ ամեն ինչ անելու են, որ ձեզ վերացնեն։ Միակ տարբերակը այստեղ դա պայքարելն ու կռիվ տալնա։ Ժողովուրդ ջան, հավատացեք, մեր հաղթանակի հավանականությունը 99% է։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Համահայկական ազգային պետականության կուսակցության նախագահ Արթուր Վարդանյանին, շնորհակալություն պարոն Վարդանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մեզ ոչ թե սահմանադրական փոփոխություններ են պետք, այլ նոր սահմանադրություն, սակայն սա չի վերաբերում կառավարման մոդելի փոփոխությանը։ Ինչ կասեք այս մասին, ինչն է լինելու թիրախում։ Հիմնականում ես ըստ իմ վերլուծության եւ իմ կարծիքի ես մտածում եմ, որ թիրախում է անկախության հռչակագիրը։ Ենթադրում եմ, որ ինչպես նախկինում է եղել յուրաքանչյուր ղեկավար փորձել է սահմանություն փոխի ըստ իր քիմքի եւ հաջույքի եւ անձնական շահերի, հիմա մենք կանգնած ենք մի այդպիսի իրավիճակի առաջ, բայց ի տարբերություն նախկինների ներկայումս ներկայիս Նիկոլ Փաշինյանի արած հայտարարությունը, որ պետք է փոխվի սահմանադրությունը, դա ուղղակի կապ ունի անկախության հռչակագրի հետ։ Եվ ես վստահ եմ, որ սահմանության մեջ փոփոխվելու է Արցախի վերաբերյալ բոլոր այն կետերը, որոնք կան անկախության հռչակագրում, նաև կետեր ապագայում ադրբեջանցիների վերադարձը դեպի Հայաստան, ինչպես նշում էր Իլհամ Ալիևը։ Եվ այդ ամենը իմ կարծիքով ծրագրավորված գործողություններ են, որոնք ուղղված են փակելու Արցախի հարցը։ Հիմա ադրբեջանական ճնշումների ներքո է այս ամենը արվում, թե համատեղ ցանկությամբ։ Ես չեմ կարծում, որ ադրբեջանական ճնշումների ներքո է, որովհետև իրականում մենք չենք պարտվել։ Եթե մենք ուսումնասիրում ենք աշխարհակահաղակական, այսօր աշխարհակահաղակական այս աժոտաժը, որ կա ամբողջ աշխարհում, եւ պատերազմները, որ այսօր կան, համենայն դեպս Արցախի 44 օրյա պատերազմը երևի թե կարելի ասել, որ շատ փոքր չէ, կարելի ասել, ինչ-որ մի բռնակում էր։ Ի տարբերություն, ասենք, ռուս-ուկրաինական պատերազմին, Իսրայելա-Համաս պատերազմին, Իսրայելա-Պաղեստինյան պատերազմին։ Բայց այստեղ խնդիրը իմ կարծիքով Արցախը հանձնելն է վերջնականապես, ինչպես փակել Արցախը վերադարձնելու դուրը կամ հնարավորությունները, եւ այս սահմանադրությամբ հենց հիմք է դրվելու, որպեսզի վերջնական այլևս չխոսվի սահմանադրության մայր օրենքով, այլևս չխոսվի Արցախը ազատագրելու, Արցախը հայկական է եւ այլն, Արցախը բարձր։ Ինչի հիմա խոսվում է, ուր է ընդհանրապես օրակարգում որևէ կերպ չկա Արցախի թեման, հա։ Նույնիսկ չիմացանք Սամվել Շահրամանյանի այսպես ասած ստորագրած փաստաթուղթը ի վերջո գոյություն ուներ թե չուներ, լուծարվեց Արցախի Հանրապետությունը թե ոչ։ Շատ հետաքրքիր բան ես ասում, Հերան ջան։ Արի մի հատ էսպեսի փաստ արձանագրենք։ Ներկայումս բոլոր քաղաքական ուժերը երևի թե 70% խոսում են Արցախի մասին։ Նույնիսկ ազգային ժողովում հնչում են խոսքեր, չէ՞, նախաձեռնություններ ներկայացվում են ազգային ժողով, որտեղ օրենքը դա թույլ է տալիս այդ նախաձեռնությունները ներկայացնելու, Արցախ անվան տավակ, Արցախի Հանրապետություն եւ այլն։ Եթե դու փոխում ես մայր օրենքը, որով դու արգելում ես, ընդհանրապես, դու ճանաչում ես Արցախը
Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, դու այլևս օրենքով արգելում ես յուրաքանչյուր քաղաքական ուժի կամ հասարակական կազմակերպության որևէ նախաձեռնություն իրականացնել Արցախի ազատագրման կամ Արցախի հայկական ճանաչելու վերաբերյալ. Հենց խնդիրը հենց դրանում ներկայանում. Նիկոլ Փաշինյանն ասում է, որ մեր հայրենիքը մեր պետությունն է. Բայց դա այդքան այդպես չի. Եթե մեր հայրենիքը մեր պետությունն է, ինչպես Նիկոլ Փաշինյանն է ասում, մեր պետության սահմանադրական կարգը տապալված է. Ադրբեջանցի գտնվում են Հայաստանի պետական և սուվերեն տարածքից ներս. Տապանցել են, բռնազավթել են տարածքներ և վերջի հայտարությունները Ալիևի հստակ ցույց է տալիս, որ նա մտադրություն անգամ չունի դուրս գալու, ավելին մկրտումներ ունի բռնազավթելու Արտենիսը, Ջերմուկը, Սյունիքի որոշ տարածքներ և այլն։ Ստացվում է, որ եթե դու փոխում ես մայր օրենքը, այդ մայր օրենքով դու ինքդ փորձում ես գծել այն սահմանները, որով դու ասում ես, որ սա իմ պետությունս, դրանից ավել ոչ ունեմ, բայց պակաս կարամ ունենա, որովհետև իրականում տեսեք, մեր հայրենիքը մեր պետությունն է, վերցնենք, եթե դա այդպես է, վերցնենք իրենց խոսքերը, վերցնենք, եթե քո հայրենիքը մեծանում է, քո հայրենիքի սահմանները, պետությունը նույնպես չէ մեծանում է պետական իրավական քո կարտեզը եւ այլն, եթե փոքրանում է պետությունը, քո հայրենիքը չէ փոքրանում, ըստ էության իրենց ասացի մեջ տրամաբանություն գոյություն չունի։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ վերջի 30 տարվա ընթացքում բոլոր այն պայքարը, որ եղել է հանուն Արցախի, եղել է իզուր։ Ես ծնող եմ կորցրել եւ 44-օրյա պատերազմին կորցրել եմ ընկերներ, շատերը կորցրել իրենց զավակներին։ Մենք կորցրել ենք, մենք ծնվել, ապրել ենք, մեծացել ենք որպես հայ, դասերակվել ենք մեր հայոց պատմությունը, ոչ թե Հայաստանի պատմությունով եւ գիտենք, թե որն է մեր հայրենիքը՝ Արևմտյան Հայաստան, Արևելյան Հայաստան, Արցախ, Նախիջևան եւ այլն։ Մենք սովորել ենք հայոց պատմություն, գիտենք քարտեզները եւ հիմա ասում եմ, որ այդ ամեն ինչը ինչ դու գիտեք, դա իզուր է եղել։ Դա անիմաստ է եղել, դուք զովել եք հանուն ոչինչի, պայքարել եք հանուն ոչինչի։ Ստացվում է, որ ես իմ կյանքի մի մասը եւ ոչ միայն ես, այլ նաեւ իմ հայրս, իմ մնացած ովքեր որ կռվել, պայքարել են, ապրել են, լուման են ներդրել հանուն մեր երկրի, հանուն Արցախի ազատագրման, այդ մարդիկ ապրել են իզուր։ Պարոն Վարդանյան, այնուհանդերձ կհաջողվի սահմանադրությամբ ամրագրել այդ ամենը, հաշվի առնելով, որ Երևանի ավականու ընտրությունները տեսանք, որ իրենք մի կերպ կարողացան իշխանությունը, այսպես ասած, վերցնել, ընտրողների մասնակցությունը խիստ ցածր էր, սահմանադրական հարաքվեն, ով է անցկացնելու, էլի հնդիկները։ Հետաքրքիր մոտեցում։ Երևանի ավականու ընտրությունները ցույց տվեցին, որ Երևանի 72%-ը մերժեց բոլոր այն կուսակցություններին, ովքեր այսօր գտնվում են ավականում, այս ընտրված ավականում, այդ թիմում, խմբակցություններում եւ այլն։ Եվ դա փորձադաշտ էր հենց իշխանությունների համար։ Նրանք հասկացան, որ այլևս չունեն Հայաստանի Հանրապետության քաղաքացի, հայի քվեչ ունեն այլևս։ Ինչպես իշխանությունը, այնպես էլ ընդդիմությունը։ Այո, այո, միանշանալ, նույնը, դե պասանդես։ Եվ շատ հետաքրքիր է, որ ձեր ասած հանրակվեն, եթե նրանք միանշանակ դա փորձեն մտցնել, նրանք փորձելու են իրականացնեն նույն կարգավիճակում, նույն ձևաչափով, որով որ իշխանությունը այսօր դարձավ ու ձեռք բերեց քաղաքային իշխանություն, Երևանի քաղաքապետարանի իշխանությունը կարողացավ վերցնել։ Ինչպես? Քաղաքական աջոտաժներով, արգու վաճառքով։ Դա հստակ էր։ Բարեք, ճիշտ նայենք, մենք երբեք ճշմարտությունը չենք խոսում, չգիտես ինչի, Հայաստանի 78%-ը մեր բնակչության խոսում է քաղաքականությունից, երևի այն, որ ասեց Նիկոլ Փաշինյանը, որ 3 միլիոն վարչապետ կա, բոլորի մեջ շատ մեծ նստվածք է տվել։ Այդպես էլ չհասկանալով, որ դա ամենա սատանայի ամենամեծ քայլն էր։ Քեզ ասել, որ դու ինքդ վարչապետ ես եւ 30 տարի մեր ժողովուրդը ապրելով, ասես ասեմ, որոշ չափով միանշանակ պետք է ճիշտ նայել, նաեւ նախկինների ժամանակում, երբ կար էլիտա եւ կար ժողովուրդ, հիմա ժողովուրդը ասա, ուրեմն ես էլ եմ երևի էլիտա, ես էլ եմ վարչապետ, հիմա բոլորը կարծիք են հայտնում, չհասկանալով, որ ուղղակի եւ անուղղակի ջուր են լցում սատանայի ջրաղացին։ Հասկանու՞մ եք, ինչ տեղի ունեցավ քաղաքապետարը, դա մեր փորձություն էր, փորձադաշտ իշխանությունների համար։ Հիմա խոսվում է արտահայտությունների մասին,
Եվ սահմանադրությունը փոխելու մասին։ Եթե այդ երկու տարբերակները ճիշտ են, դա կնշանակի, որ իշխանությունը կփորձի վերարտադրվել նոր արտահայտությունների ձևաչափով, այնպես ինչպես դա տեղի ունեցավ Երևանի ավականու ընտրությունների ժամանակ, նույն ձևաչափով, նույն համակարգով, նույն համակարգով, արդեն նույնիսկ խոսակցություններ կան, որ ծրագրավորվածը, թե քանի կուսակցություն պետք է մտնեն, ովքեր են լինելու ընդդիմադիր դաշտում և ովքեր չպետք է լինեն ընդդիմադիր դաշտում կոալիցիային կազմելու և այլն։ Ստացվում է, որ եթե այդ ձևաչափով գնա, կա նաև տարբերակ և հնարավորություն, եթե մենք չպայքարենք միանշանակ, որ սահմանադրությունը մայր օրենքը կփոխվի, իսկ փոխվելու դեպքում մայր օրենքից ընդհանրապես կճնջվի մեր հաղթանակը, մեր արժեհամակարգը, մեր հիշողությունը։ Հիմա, որ այսպես ակտիվ վերադասավորումներ է քաղաքական ուժերի մեջ և բոլորը ըստ էության դեֆակտո պատրաստվում են արտահերթ խորհրդանական ընտրություններին, ինչ դիրքորոշում ունի ձեր կուսակցությունը այս ամենի վերաբերյալ և արդյոք մասնակցություն կունենա այս գործընթացներին։ Հաշվի առնելով, որ իմ կարգավիճակը, իմ հալածանքը, որ այսօր ես ապրում եմ ամենայն դեպս, ես չգիտեմ մենք մասնակցենք ընտրություններին, թե ոչ, բայց եթե գլուխս չուտեն շատ կներեք արտահայտության համար և միանշանակ ինչ սպանենք կամ կալանավորենք, միգուցե այո, մենք նույնպես մասնակցենք, բայց ձևաչափը միանշանակ գնելու ընդդիմադիր դաշտ որպես և նպատակը լինելու է մեկը՝ չեղարկել բոլոր այն քայլերը, որ այսօր իրականացրել է, մինչ առ այսօր իրականացրել է ներկայիս իշխանությունները, վերադառնալ ազգային դաշտ, ազգային ժողովում կերտել ազգային, ազգայինը պետք է մտնի ազգային ժողով և խոսի ազգային և պետական շահերից։ Մենք խոսում ենք ազգային ծրագրերից, հեռանկարներից, շատ կուսակցություններ կա, որ խոսում են դրա մասին։ Ես ոմանց հետևում եմ, ոմանց թարապես ուրացություն չեմ դարձնում, բայց ես հասկացել եմ մի բան, որ նույնիսկ ազգայինի տակ քողարկված կան ուժեր և անհատանձինք, ովքեր շատ հիանալի ջուր են լցում ներկայիս իշխանությունների ջրաղացին և այո, ինչու, որ ես կարող եմ ասել նաև, որ թշնամու ջրաղացին, ես կուսակցություններ եմ դեսել անհատանձին, ովքեր որ քաղաքական դաշտում են կամ հասարակական գործունեությամբ են զբաղվում, և ես անուղակի ձևով նրանց խոսակցության մեջ և վերլուծում ես, տեսնում ես, որ այդ մարդիկ գործում են համահունչ Ալիևի և ներկայիս իշխանությունների կատարվող ծրագրերի, և դա ինձ համար սարսափելի է։ Պարոն Վարդանյան, տեսեք, տևական ժամանակ է տարբեր հարթակներում ասում են, հա, ուր են քաղաքական ուժերը, ինչու ոտքի չեն կանգնում, ինչու չեն կանգնեցնում այս գահավիժումը եւ այլն եւ այլն, դուք տևական ժամանակ է շուրջօրյա ակցիաներ եք իրականացնում Մայր Հայաստան արձանի մոտ, հենց ազգայինի գաղափարախոսությամբ, եռագույնի ներքո, մենք տեսանք, որ լայն կոնսոլիդացիա չեղավ, հանրությունը այսպես ասած չարձականքեց, ինչու՞։ Ես այսպիսի մի փոքրիկ վերլուծություն անեմ, մեր հանրությունը հասել է այնպիսի մի աստիճանի, որ մենք պայքարող ենք ուզում, բայց պայքարել չենք ուզում, մենք հայրենիք ենք ուզում, բայց կռվել չենք ուզում հանուն հայրենիքի, մենք արդարություն ենք ուզում, բայց անարդարության դեմ պայքարել չենք ուզում, մենք հասել ենք, մեզ հասցրեցին մի այնպիսի իրավիճակի, որ այսօր արդարության մասին, ազգայինի, հայրենասիրության, Արցախի մասին կամ բոլոր այն խնդիրների մասին, որոնք կան մեր երկրում, դրան մասին խոսվում են սոցցանցերում և խոսում են մարդկանց կողմից, ովքեր որ ոչ մի աղերս չունեն մեր պետական և ազգային շահերի հետ, մարդիկ, ովքեր որ պատրաստ են և ես վստահ եմ, որ նույնիսկ անում են, պատրաստ են ծախվել թշնամուն և սատանային ծախել իրենց հոգին, զուտ նրամա, որպեսի ձեռք բերեն այդ հանրային ուշադրությունը, որը և մեզ շեղում է իրական խնդիրներից, մեզ տալիս են իլյուզիաներ, քաղաքական իլյուզիաներ, խնդիրների լուծման վերաբերյալ, մեզանից խլելով մեր հնարավորությունը և պայքարի էներգիան, մեզանից տանելով մեր ուշադրությունը, մեր ազգային դաշտը փորձում են ամբողջովին բլոկադայի մեջ վերցնել, թույլ չտալով, որպեսզի իրական ճշմարիտ կամ քաղաքական գործունեությամբ զբաղվող մարդկանց խոսքը դառնա հասանելի, հետաքրքիր մի օրինակ կարող եմ բերել, տեսեք, պատկերացրեք 100 հոգի նստած են մի դահլիճում, նրանցից մեկը սկսում է խոսել,
ճշմարտությունից, իրականությունից եւ այդ խնդրինից որ կան։ Ես վստահ եմ, որ 99-ը կլսեն, որտեվ մեկն է խոսողը, չէ՞, ստեյության, կահարգան եւ այլն։ Դուք պատկերացրեք, եթե այդ դալիճում եւս 50 հոգի սկսի բղավել։ Կապ չունի ինչ։ Ամենատխմար աղաղակներով, շատ մտքեր արդա դա այդ մարդու ասածը չի լսվում։ Մեր Հայաստանում կիրառվում է ճիշտ այդպիսի տեխնոլոգիաներ։ Կիրառում են հենց այդ տեխնոլոգիաները փորձելով ընդհանրապես խեղդամահանել բոլոր այն ազգային գաղափարախոսությունը եւ այն պայքարները, որոնք իրականում բխում են ճշմարտությունից եւ խոսում են իրական խնդիրների մասին եւ այդ խնդիրների լուծումների մասին։ Արցախը պետք է տանենք, որ հանգիստ ապրենք։ Ստացվում է, որ հանգիստ չենք ապրում։ Եվ հիմա, երբ որ դու խոսում ես այդ խնդիրների մասին, փորձում ես զգուշացնել ժողովրդին, ասել թե ինչ է տեղի ունենում եւ որոնք են այն խնդիրները, լուծումները միանշանակ ներկայացնելով, կամ մարդիկ, ովքեր շատ հետաքրքիր, ամպագորգոր, ինչու ոչ, նաեւ հայհոյախառ հայտարություններով եւ այլն տեսանյութերով շեղում են մեր ժողովրդի ուշադրությունը, փորձելով ցույց տալ, որ տեսեք, լուծումը միայն սա է, ժողովուրդ ջան, լուծումը սա է։ Ես հասկանում եմ, որ մեր 20 թվականից հետո մեր ժողովրդի մեջ կա բարեհոգեբանական շեղվածություն ինչ որ միտեղ, որովհետև մենք արդեն գիտենք ինչ իրավիճակում ենք ասել, որ մենք ապրում ենք անարխիա, շատ ներողություն բարեհամար բարդակ սոցիալական ոլորտում ամբողջովին բացի թողի վիճակ է, կրթության ոլորտում չխոսեմ, բոլորս լավ հասկանում ենք, տեսնում ենք ինչ է տեղի ունենում, առողջապահության ոլորտում մասնակի բացի թողի վիճակ է, պաշտպանության ոլորտում չեմ ուզում խոսեմ արդեն, իսկապես չեմ ուզում խոսեմ, որովհետև այն տեղեկությունները, որ ես ստանում եմ, այնուամենայնիվ այն ամեն ինչի մասին ես լսում եմ, ես հասկանում եմ, որ մենք այսօր ունենք անվտանգության շատ լուրջ խնդիր, եւ այդ անվտանգությունից բխում են բոլոր մյուս խնդիրները։ Հայաստանի Հանրապետությունը միայն Երևանում է, եւ իդեպ ասեմ, կենտրոնում է, որ կա կարգու կանոն։ Հայաստանի Հանրապետության բոլոր մյուս մարզերում եւ Երևանին մոտի, Երևանից նույնիսկ ծայրամասերում ամբողջովին բացի թողի վիճակ է։ Չկա հեռանկար, մարդիկ արթնանում են եւ չգիտեն վաղ ինչ ալնելու։ Դե Նիկոլ Փաշինյանը ինքը համոզվեց, սկսած դպրոցի կախիչից մինչեւ դուշ չփչացած էր, չեր աշխատում։ Այդ տեսեք, շատ ժամանակ շատերը խոսում են, ասում են շիզոֆրենիկ, նա հոգեկան շեղում ունի, իրականում նա հոգեկան շեղում չունի, շատ հիանալի ծրագրավորված իրականացնում է իրականը, դե ասեմ ձեզ, կախիչ եւ դուշի, ասեմ ձեզ, այդ օպերացիան շատ հիանալի իր արդյունքը տվեց, ամբողջ Հայաստանը խոսում էր կախիչներից եւ դուշերից, եւ անկախ դրանից կան կայքեր եւ կան միանշանակ մեդիադաշտ, որ մեր աչքի գերանը թողած ընկել են փուշի հետևից, բոլոր այն թեմաները, որոնք իրականություն են եւ խնդիրները, որոնք կարող են ազդել ուղղակի եւ անուղղակի ձեւով մեր առօրյայի վրա եւ մեր միանշանակ ֆիզիկական գոյության վրա, դա մի կողմ է դրում, խոսվում է կախիչներից եւ դուշից, դուք հասկանում եք ինչ ծիծաղելի է, դուք հասկանում եք, պատկերացնում եք, որ օրինակ վերցնենք Իսրայելում կամ Ռուսաստանում վերցնենք օրինակի համար, խոսեն կախիչներից եւ դուշից, եւ ամբողջ Իսրայելի բնակչությունը կամ Ռուսաստանի բնակչությունը մոռանա այն պատերազմական իրավիճակը, որ այսօր կա, որտեղ զոհվում են իրենց որդիները, եւ խոսեն, որ ասենք օրինակի համար կախիչից, դուշից կամ փողկապից կամ գլխարկից վերցնենք օրինակի համար Վլադիմիր Պուտինը տեսակի գլխարկ է դրել, դուք պատկերացնեք այդպես իրավիճակ, չկա, գոյություն չունի, աշխարհում այդպիսի բան գոյություն չունի, բայց Հայաստանի Հանրապետությունը, երբ մենք կորցնենք 8000-ից ավել զոհ ենք ունեցել, խոսում են միջև 5000-ին մոտ 44-ը պատերազմի զոհերը, բայց ես մի անգամ չտեսա խոսեն Արցախում վերջի մեկօրյա պատերազմի ընթացքում զոհվածների մասին, մենակ 500-ով մենք ունեցել ենք վառելիքի պատճառով պայթյունը, որ տեղի ունեցավ այդտեղ, չհաշված մենք միջև առեսով վիրավորները, անհետ կորածներ ունենք, տղաներ ունենք, որ չկան, ի դեպ նրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, չկան, գերեզման չունեն այդ տղաները, ու ես չեմ տեսնում ինչ որ մեկը դրա մասին խոսա, դա ցավալի է, դու հասկանում ես, որ վաղը, եթե թշնամին ներկայիս գործող քաղաքական էլիտա կոչվածների ձեռքով քեզ վերածնի քո հողի մեջ, դու հերթական նկարն ես դառնալու սոցցանցերում եւ հաջորդ օրը խոսելու են մի ինչ որ էլի կախիչից կամ դուշից, եւ դու մոռացության ուրացած ես մատնվելու,
ցավալի է, բայց դա իրականությունն է։ Պարոն Վարդանյան, դուք օրեր առաջ զգուշացնում էիք, որ հայոց պատմությունը փոխելու են, ստարկելու են Հայաստանի պատմություն։ Երեք երեկոյան արդեն հայտնի դարձավ, որ Իդրաֆտում նման օրենքի նախագիծ է դրվել։ Սա կանխատեսում էր, ինչ էր եւ ի վերջո, հա, զգուշացնում էիք, էլի չլսեցին, էլի փաստի առաջ կանգնեցինք։ Իրականում մի փաստ կարելի արձանագրել, դրական միանշանակ, որ իշխանությունում գտնվող եւ ներկայիս իշխանության կողքին գտնվող մարդկանցից ոչ բոլորն են, որ համամիտ են եւ համաուճ են գործում այս իշխանությունների հետ։ Եվ կարելի է նաեւ վերլուծել այդ տեղեկությունների հիման վրա եւ հասկանալ, թե այս մարդկանց նպատակը իրականում որն է։ Գիտեք ինչի այդ զգուշացումները եւ միանշանակ այդ վերլուծությունները իրենց ազդեցությունը չեն ունենում, որովհետեւ հաշվի առնելով մեր հնարավորությունները եւ տեղեկատվական ռեսուրսները, մենք բավականին աղքատենք։ Մեդիադաշտի 70%-ը տիրապետում է իշխանությունները։ Տիրապետում են իշխանությունները։ Սկսած սոցցանցերից, հեռուստաընկերությունից, ՀՄԿ-ից եւ այլն։ Բացի դրանից նրանք ունեն իրենց ենթարկվող, իրենց ձեռքի տակ աշխատող իբեր քաղաքական գործունեությամբ զբաղվող այլասերվածների, շատ կներեք բարդեմը, բայց պետք է ասեմ, որովհետև իրերը իրենց անունով պետք է կոչես, եւ անբարոյականների, ովքեր շատ հիանալի հակակարոզ կամ այո, ինչու ոչ, նաեւ հակակարոզ են իրականացնում իօքուտ իշխանությունների շատ հետաքրքիր ձևով, ցույց տալով, որ տեսեք, մենք արդեն դրա մասին խոսել ենք, եւ շատ հետաքրքիր թերթում են էջը։ Դուք ուշադրություն դարձրել եք, որ յուրաքանչյուր թեմայի շուրջ կլինի դա կրթության ոլորտում, պատմության դասագրքերը, դե պատմության դասագրքերի վերաբերյալ դեռևս մի քանի տասնյակ մարդիկ են խոսում, ովքեր վառ են պահում դասագրքերում տեղի ունեցած պատմական խեղաթյուրումները։ Եթե այդ մարդիկ չլինեն, ես ձեզ խոսք եմ տալի, այդ էջը կթերթվի, բայց փառք Աստծո կան այդ մարդիկ, եւ հասարակական գործիչներ, եւ քաղաքական գործիչներ, ովքեր չնչին ձևով, բայց դեռ կան, պայքարում են, եւ վառ են պահում։ Եվ եթե նույնը ներկայիս հայոց պատմության մասին է խոսքը, հիմա տեսեք, մեծ աժոտաժ կբարձրացվի, կլինեն բլոգերներ, ովքեր կխոսեն դրանց մասին, մարդիկ, ովքեր կարծիքներ կհայտնեն, տասնյակ, հարյուրավոր, հազարավոր կարծիքներ կհայտնվեն համացանցերում եւ լրատվականներում, եւ վերջում կհայտնվեն մարդիկ, ովքեր որ միանշանակ կասեմ, որ սա ճիշտ որոշում է, եւ մարդկային, ոնց ասեմ ձեզ, մեր հանրության ուղեղը սկսում է հոգնել այդ խոսակցություններից, եւ դա վերածվում է անտարբերության եւ հիասթափության։ Իդեպ սոցցանցերում վերջերս ձեզ արգելափակել էին, սահմանափակումներ արել, ընդ որում այն բանից հետո, երբ սկսեցիք բացահայտումներ անել, որ սոցցանցերում բխտում, ինչպես նաև Երևանի փողոցներում բխտում են թուրքեր, ադրբեջանցիներ եւ այլն եւ այլն, ինչ է կատարվում այս առումով եւ ինչ վտանգներ եք այստեղ տեսնում։ Նախ սկսեմ նրանից, որ իմ գերառումները եւ երբեմն իմ նյութերը, որ ես տեղադրում եմ, բավականին շատ մտածված եմ տեղադրում։ Ինչու՞, ես մի փոքր գաղտնիք բացեմ ձեր եթերում։ Երբեմն իմ նյութերը թակարդ են հանդիսանում Հայաստանում ապրող այդ տեսակի երևույթների համար շատ ժամանակ։ Եվ ես բացահայտեցի մի քանիսին, մեկին համայն դեպս, ով իմ նյութերից մեկի տակ բավական հետաքրքիր հակահայ քարոզություններ իրականացնում եւ բավականին ակտիվ հայհոյելով, վիրավորելով Արցախի մասին խոսացող մարդկանց, դեպ գրառումը շատ հասարակ էր։ Դուք ո՞ն եք ընտրում, Արցախը թե Խաղաղության Խաչմերուկը։ Դա հասարակ պարզ հարցում էր, եւ հարցման տակ բավականին հետաքրքիր մարդկանց բացահայտեցի։ Եվ դրանցից մեկը իմ ուշադրությունը գրավեց նրանով, որ ներկայացա որպես ռուս, բայց ինքը ռուս չէր։ Եվ ես շատ հետաքրքիր, որ հիանալի հայերեն էր գրում, բայց ոչ հայատար։ Հիանալի հայերեն էր գրում, բայց ոչ հայատար։ Մի քանի մեր սոցցանցերում ունեցած իմ ընկերների միջոցով փորձեցինք խոսեցնել, եւ մենք հասկացանք, որ այդ մարդը ռուս չի, բայց ներկայանում է որպես ռուս լուսանկարիչ։
Եվ ես մի փոքր գրառում արեցի, մեկնաբանություն արեցի, գրառման տակ ասացի, որ ուղղակի կպա Ալիևին եւ ադրբեջանցիների գործողությունները եւ միանշանակ անվանակա կպա։ Այդ մարդը միանգամից սկսեց պաշտպանել, դեպ ունեմ հեռախոսիս մեջ պահված, սկսեց պաշտպանել եւ ինչ տեղ ունեցավ, նա սկսեց վիրավորել հայերի եւ Հայաստանի ուղղակի ձևով։ Ամեն ինչ բացահայտված էր, ես տեղադրեցի իմեջում, որ տեսեք, այս մարդը այսպես, այսպես։ Եվ մենք փորձեցինք հասկանալ, թե իրականում ով է այդ մարդը։ Մենք բացահայտեցինք, որ այդ մարդը ապրում է Հայաստանի հարավում, Երևանում է ապրում իրականում, տաքսի է վարում և ինքը մասնակցությամբ ըստ էության լուսանկարիչ է։ Բայց այդպես իր ազգությունը մենք հասկացանք, որ ռուս չի, այդ մարդը ազգությամբ ավելի շատ ադրբեջանցի է, որտեղ մի քանի տեղեկություն ես ստացանք, որ այդ մարդը ազգությամբ թուրք է ներկայանում, բայց իրականում մենք հասկանում ենք, որ ազգությամբ թուրք է։ Դե հիմա դրա պատասխանն է Կապան Վարդանյանը, ասում են Իրանի ադրբեջանցիներ, ասում են ավելի ապրեք։ Ուղիղ ադրբեջանի շենք։ Ուղիղ ձևով։ Եվ հենց այդ գրառման համար ինձ արգելափակեցին, որ ես բացահայտել եմ այդ երևույթին։ Եվ ես փորձեցի մի քանի տեղերով փորձեցի Facebook-ում գրանու բողոք ուղարկեցի եւ նաեւ արդյերկրից իմ ընկերների միջոցով բողոք ուղարկեցի, հասկանում թե ինչ է տեղանում, ինչ է ինձ արգելափակում, որտեղ ըստ էության իմ գրառումը շատ հստակ ու պարզ է, ես ինչ-որ վիրավորանք չկա, ես ասում եմ, բացահայտել եմ մարդու, ով այսօր ապրում է Հայաստանի Հանրապետությունում, ով այսօր հային հայոյում ըստ էության մարդ, որ պաշտպանում է ադրբեջանցիներին եւ Ալիևին, դա եթե արեք վերցնեք դա նույն բառը տեղի ունենալ ադրբեջանում, հիմա ես վստահ եմ, որ այդ մարդուն ձերբակալել էին, տարել էին, հարցակննել էին եւ երևի թե կալանավորել էին, չէ՞։ Բայց Հայաստանում էսի բան չկա, հակառակը Հայաստանը։ Եվ Facebook-ը մեզ պատասխանեց, ինձ պատասխանեց, որ այդ ամենը բողոքները եկել են Հայաստանի Հանրապետությունից, ոչ թե Ադրբեջանից, եւ ավելի շատ 70% բողոքները այդ նյութի վերաբերյալ եղել է Հայաստանի Հանրապետությունից։ Ստացվում է, որ մեր երկրում խոսքի ազատություն, հասկացողություն, գոյություն չունի, քանի որ մեդիադաշտերը բռնազավթված են, միակ տեղը, որտեղ մենք կարող ենք խոսել, դա սոցցանցերն են, իսկ սոցցանցերը արգելապակելու տարբերակներ արդեն իշխանությունները շատ հիանալի գիտեն։ Եվ ես վստահ եմ, որ ձեռնտու է, չէ՞, որ Ալիևը խոսում էր ադրբեջանցիների վերադարձի մասին Հայաստան, եւ հիմա ես համոզված եմ, տեղեկություններ ունեմ, որ կամաց-կամաց արդեն կան իդեպ ՀՄԿ-ով հայտարարեցին, որ 375 ընտանիք կա ադրբեջանական ապրող արդեն Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ես չեմ բացառում, որ նրանք կարան լինեն հազարները, որոնց մասին մենք տեղյակ չենք։ Իթեպ ես երեք մի անձնագիր ինձ ուղարկեցին, թուրքի, հայկական անձնագիր, ով անուն ազգանուն է, ազգությամբ թուրք է, բնակվում է Հայաստանի Հանրապետությունում։ Ես միանշանակ հասկանում եմ, որ հիմա շատերը կասենք, հայերն էլ գնում են Թուրքիա, աշխատում են եւ այլն։ Ախր այդ շատերը չեն հասկանում, որ հայերը այն մարդիկ, ովքեր որ աշխատում են Թուրքիային գնում գալիս են, դա մեր պատմական հողերն են։ Թուրքը երբ որ գալիս է այստեղ, չի գալիս պատմական հողեր։ Թուրքը գալիս է, որ դեզանից խլի ձեր հողերը։ Նրա նպատակը չի գալ այստեղ ստեղծել բիզնես դնել, ոչ։ Նրա նպատակն է գալ այստեղ, խլել դեզանից ձեր տնտեսությունը, ձեր իրավունքները, խլել դեզանից ձեր հողը, ձեր ջուրը։ Մարդիկ ինչ ձև ասեն, Էրդոգան ու Ալիևն ինչ ձև ասեն, ես գիտեք ինչ եմ։ Մեկ-մեկ մտածում ասում մեր ժողովրդին, կորոնավիրուսի ժամանակ ինչու մի բան են սրսկել, որ ստեղության այս մարդկանց մոտ, չգիտես ինչի, անջատել է, մտածել, գիտակցությունն անջատված է ժողովը։ Վտանգի նկատմամբ զգացում։ Զգացում գոյություն չունի, ինքնապաշտպանության զգացմունքը ամբողջովին անջատված է, ամբողջովին։ Մարդկանց ասում ես, ես թուրք եմ, պարզ հելնում ասում է, Ալիևն ասում է, ես գալու եմ, վերցնեմ։ Իդեպ պաշտոնական իրենց ալիքներով տեղադրել մի քարտեզ, որտեղ Հայաստանը բաժանված է 10 կտորի, ունեմ ինձ մոտ այդ, ես հետագայում կուղարկեմ քեզ այսօր, 10 կտորի է բաժանված Իրիվանի խանություն, Գեղարքունիքը, Զանգեզուր ամբողջովին, Սյունիքը միացված Ադրբեջանին, պաշտոնական տեղադրված իրենց էջում։ Թուրքը ինչ ձև ասի, որ ձեզ ուզումա ցեղասպանի։ Լավ, այլ հայերեն ասի, որ լսեք, ինչ ձև ասի, մարդիկ ինչ ձև ձեզ ասեն։ Դուք այսօրվա ներկայիս իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում նվեր է ադրբեջանցուն։ Ալիևը իր ամենա գեղեցիկ, երազած պատկերը, թե իր պատկերացումը այդքան հաստի, իրենք պատկերացման մեջ ինքը չէր երազի, որ մենք այսօր կհասնի այն իրավիճակի, որ ինքը կղեկավարի Հայաստանի Հանրապետությունում, Հայաստանի Հանրապետության ներքին քաղաքական դաշտը, բայց դա այսօր այդպես է։ Իսկ կա այդ ամենի դեմ նառնելու հնարավորություն, պարոն Վարդանյան։ Մենք այլ տարբերակ ունենք։ Ոչ թե կա, այլ մենք այլ տարբերակ ունենք։ Ասեք, իշխանությունները խոսում են լեգիտիմությունից եւ օրենքից։ Շատ ժամանակ, երբ որ ես
Lăsăm mai cinismul vor că ca că când cinismul vor să-l arătăm azgâin jocul, xosuma care va lucra în comis, naiv de ce cărta vor elita coșvas nădi comis legitimitățion orang mai orang gevaile, căs gîte că încep hascam, mi-e hascam mi-e bimam vor, et legitimitățion tac am mai jope mi-e catastru mi-e vor, înși vor mi-e cauți mi-e dar ciște, dar ori n-a cândă, băs dar ori n-a cândă, ce? Ierkira hanznele turkin, dar ori n-a cândă, ce cară lini? Ce? Ați văzut că? Vor. 44 Duc pai carog te sa cei, pentru că hașne ca ajunge uțian. Își vor mite că să hașcă nu mă milanț. Și vor du te însumez vor. Pai carog te sa cei, marti cu care vor căl. Ienți câinci genov, ienți azaț uțian genov, ienți uneți hațzov hander sport sume. Amen zef pai care, pentru că marti că resursele ce e ricum. Își vor mite că mer haruțion, încăna corți arten sume la vis. În ce imi andar da galuch, asta nem dar ditac. Ce hașcă nu vor arten du, co andar galuch, n-ar ten dervața dar ditac. Et haunele galis în pahar vartanian, hazarnele, haunele nuzum, ishanunele asume meng haunele oracar covenc. Ieșem haunele vor hazarnele ca vor haunele nuzum. Ieșem haunele. Ies vestaien vor aestani, hanla pe tuciunul mapro, jourtimej, utana sunt o cosiță, utana sunt o cosie bavel, cu ce mic hici, de mai haunele hașmeluchin. Ies vestaien vor aestanum ca azgaindașt, of. Կարող է այդ պատասխանատվությունը վերցնել ներկայումս այն խնդիրներին, որոնք կան մեր երկրում, այդ խնդիրներին լուծում տալու համար, կարող է այդ պատասխանատվությունը վերցնել եւ վստահ եմ, որ ժողովուրդը պատրաստ է ոտքի կանգնել։ Հիմա Ալիևն ասում է, կլինի կամ Զանգեզուրի միջանցքով ճանապարհ, կամ այլ ճանապարհ չլինի։ Արադ Միրզոյանը նշում է, որ բանակցությունները ստեղծության փակուղի մեջ են, Լավրովն ասում է, որ ընդհանրապես այդ բանակցությունների եւ հայտարարությունների մեջ Զանգեզուրի միջանցք չկար, այդ օրակարգը Հայաստանի իշխանությունն է բերել։ Այս հակասությունները ինչի են բերելու, պարոն Վարդանյան, պատերազմի են հանգելու, այնուհանդերձ սեղանի շուրջ լուծում կա։ Արեք մենք մի քանի փաստ արձանագրենք հստակ։ Ալիևը երբեք չի թաքցրել, որ Զանգեզուրն ուզում է։ Նա երբեք չի փոխել իր նպատակներն ու ծրագրերը։ Արցախում Ալիևը ներկայացրեց մի ծրագիր, որ ես հարցակվելու եմ, նախքան վերջի մեկօրյա պատերազմի, դեպ ասեմ դες, դες մի քանի ամիս առաջ։ Ես հարցակվելու եմ, հայապաշտպանության բանակը հանձնվելու է, ես կանալավորելու եմ այս մարդկանց, դեպ դա կա։ Դա կարող է ստուգել ինքդ հետ։ Եվ այն ծրագիրը, որը ներկայացրել Ալիևը, թե ինչպես պետք է լինի, դա տեղ ունեցավ Արցախում։ Դա նույն գծած այդ ծրագիրը, որով բռնազավթեցին Արցախը, դրա մասին խոսել է Ալիևը երկար հարցազրույց տալով մի քանի ամիս առաջ։ Մինչ առ այսօր, 20 թվականից այս կողմ, Ալիևը ինչ խոսել է, դա իրականացվել է։ Ալիևը հայտարարեց, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները տեղյակ են եղել Արցախում առայն, որ պետք է տեղ ունենա ռազմական գործողություններ։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները չարձագանքեցին, բայց նրանց մոտիկ լրատվականներն ու մեդիադաշտը, նաև այլասերված երևույթները, կներեք, պետք է օգտագործեմ այդ բառերը, որովհետև ամեն ինչ իրենց անուններով պետք է կոչես։ Իրականում, եթե մենք ճշմարտությունը չենք ասում, մարդիկ չեն կարողանում անկանել։ Այդ այլասերվածները սկսեցին խոսել, որ ոնց կարելի է Ալիևի ասածը հիմք ընդունել։ Հետո մի քանի շաբաթ հետո ռազմական գործողությունից հետո, հայաթափումից հետո, ցեղասպանությունից հետո ընդունեցին, որ այո, Նիկոլ Փաշինյանի իշխանությունն ասաց, որ այո, մենք իմացել ենք, մենք տեղյակ ենք եղել դրա մասին։ Եվ այդ մեդիա դաշտ, այդ բլոգերները, այդ հայոյա սխարը խոսացող այդ այլասերվածներ ու անբարոյականները չքվեցին դաշտից, սկսեցին խոսել այլ բաներից։ Դուք հասկանում եք, հային ցեղասպանում են։ Հայ պետությունը, Հայաստանի պետություն չասա, հայ պետությունը, հայինն է չասա, մեր պետությունն է, լռում է, ոչինչ չի ձեռնարկում։ Դուք պատկերացնում եք Ռուսաստանի քաղաքացիներին կամ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացիներին կամ որևէ այլ երկրի քաղաքացիներին սպանեն հենց իրենց հողի վրա, եւ այդ երկրի իշխանությունները, ասենք գիտեք ոնց, դե
Մենք ոչինչ չենք անենք, չէ, նոշմանը չի եղել, ինչ եղել որ։ Նույնիսկ Միացյալ Ազգերի կազմակերպությունում մեր արտաքին գործերի նախարարին այնպես տեղը դրեցին, ասելով որ ձեր երկրի ղեկավարն ասա որ մենք ոչմանը չենք անել։ Հա Վարդանյանի իշխանության հետ ամեն ինչ պարզ է դեռ 2018 թվականից սկսած։ Իսկ ընդդիմությունը որքանով կարողացավ հակազդել, հա, այդպիսի զարգացումներին, մենք հիշում ենք, հա, ձևավորվեց ազգային կոմիտե, փրկություն եւ այլն, բայց վերջին մի քանի այդ ակցիաներով էլ վերջացավ ամեն ինչ։ Ու առ այսօր որևէ լայնամասշտաբ հանրահավաքներ չկան։ Մի բան եմ ուզում արձանագրել, կներես, ես պետք է շեղվեմ քո հարցից, բայց ուզում եմ սա վերացնենք, որ մենք ֆիքս ենք սա։ Շատ կարևոր է, որ ֆիքս ենք, որովհետև ժողովրդի մեջ չգիտես ինչի կա այս, որ ռուսը մեզ ծախեց, հետո մենք ասում արևմուտքը մեզ ծախեց, ռուսամետներն ասում են արևմուտք, արևմուտքը ասում են արևմտամետներն ասում են ռուսամետ։ Ռուսներն են ծախել եւ այլն։ Լավրովի արած հայտարարությունների մասին չխոսեցի, ուզում եմ դրան անդրադառնալ։ Տեսեք, մենք վերցնում ենք Միշելի հայտարարությունները, հետո ասենք Սերգեյ Լավրովի հայտարարությունները, Միշելի, չգիտեմ անունը, Միշելի։ Շարլ Միշելի։ Շարլ Միշելի, ահա, Շարլ Միշելի հայտարարություն հիմա Բորելնա եւ այլն։ Ովքեր ըստեղության, երբ որ խոսում են Իոկուտը Ադրբեջանի, մենք ասում ենք, օտեսեք Միշելին ինչ ասեց, հետո ասել Լավրովը, Լավրովը ասել։ Գիտեք, որ նա մեր ամենամեծ խնդիրը, որ մենք ուզում ենք, որ օտարը կլինի դաշնակից թե ոչ, անկախ դրանից, մեզանից ավելի հայ լինի։ Մենք ուզում ենք, որ օտարը գա մեր համար կռվի։ Մենք ուզում ենք, որ ռուս զինվորը, ֆրանսիացի զինվորը, ամերիկացի զինվորները կամ, չգիտեմ, ամերիկացիները կամ եվրոպացիները գա մեր համար կռվեն։ Իրանը գա մեր համար կռվի։ Բայց մենք չենք ուզում մենք դերս մեր համար կռվենք։ Մի հատ արեք հասկանանք, կողնորոշվենք։ Մենք խոսում ենք արևմտամետ ռուսամետ լինելուց։ Այստեղ արևմտամետ ռուսամետ գոյություն չունի։ Գոյություն ունեն ազգային եւ պետական շահեր արտաքին քաղաքական դաշտում։ Եվ մենք ուզում ենք, որ Ռուսաստանը կամ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց պետական շահերը զոհաբերեն հանուն մեզ, հանուն մեզ։ Իսկ մենք տանը ստաց սոսանցերով ասենք ապրենք։ Դա չի լինելու երբեք։ Ես միշտ նույն օրինակն եմ բերում։ Դուք կհիշեք Սիրիայում 70-ից ավել, եթե չեմ սխալվում, ինժեներներ, սակրավորներ, ովքեր գնացին ականապնում, ականապատման թեմաներով, որպեսզի կարողանան օգնել Սիրիայի պետությունը, հայկական բնակավայրում, իդեպ ասեմ դες։ Ես հիշում եմ, որ տասնյակ հազարավոր մարդիկ գոռում գոչում էին, թե մենք քիչ զորք ունենք, մի հատ է ղրգում եք Սիրիայի միջով բաներ անելու, չէ՞, եթե չեմ սխալվում, կարող եք ինքներդ ստուգել։ Մենք չենք ուզում անենք, երբ որ մեր 70 խաղապա ուժերի 70 հոգի մեր խաղապա ուժերից ուղարկեցինք օգնելու իդեպ Սիրիայի, որ մեր մեզ բարեկամ երկիր է։ Չասեմ դաշնակից, բարեկամ երկիր է Սիրիան մեր համար։ Ընդ որում դա էլ անվճար չի։ Իդեպ ասեմ, ոչ միայն անվճար է, հակառակ այնտեղ հայ համայք ունենք, ոստիկանությամբ այսօր այդ մարդիկ գնացել են պաշտպանելու հայ համայքը, Սիրիայում ապրող մեր հայ համայքին, այնտեղ ապրող մեր հայերին, հայ բնակավայրերը։ Բայց մենք ուզում ենք, որ օտար երկրներից չինացին գա Հայաստանում կռվի Թուրքիա ու Ադրբեջանցու դեմ։ Բայց մենք չենք ուզում կռվենք։ Մենք չենք ուզում պայքարենք։ Սերգեյ Լավրով ասում են, նա ի՞նչ հայ, օրինակ եմ արդյոք, ասում են ազգությամբ հայ է եւ այլն, նա հայերի շահը չի պաշտպանում։ Այդ դուք ձեր շահը չեք պաշտպանում։ Սերգեյ Լավրովը ձեր շահը ո՞ս պաշտպանի։ Մի մարդ ով կանգնում է կամուրջին եւ պատրաստ է ինքնասպան լինել, դու ի՞նչ ուզում ես արա, եթե անգամ մարդուն ուժով կարողանաս պահես հետ, մեկ օր, երկու օր, երրորդ օրն ինքնասպանալ, եթե մարդու նպատակն ան։ Մենք գնում ենք ինքնասպանության։ Մենք գնում ենք ոչնչացման եւ մենք մեղադրում ենք բոլորին բացի մեզանից։ Ովքեր են մեղավոր դավաճանները, թե մենք որ անպատիժ ենք թողել դավաճաններին, ասեք։ Ո՞վ է մեղավոր։ Երկիր ծախողները, թալանողները, ինչպես խոսվում այսօր, թե մենք որ աչք ենք փակել եւ 2 կոպեկի համար ոչինչ չենք արել։ Ընդհանրապես դրան է ուզում անդրադառնալ պարոն Վարդանյանին, ամենաթեժ պահին, հա, երբ Արցախը ցեղասպանության առաջ էր կանգնած, մենք տեսանք ակտիվ հանրահավաքներ ցասում, որը տևեց ընդամենը մի քանի օրեր ու այսպիսի տոտալ լռություն ամիսներ շարունակ։ Ինչու՞։ Վերջին հանրահավաքի ժամանակ 75,000 մարդ է դուրս եկել փողոց։ Դա ավելի ներ քան 2018 թվականի այդ սկզբնական Նիկոլ Փաշինյանի ցույցերը, 75,000 մարդ։ Ես այն ներկա եմ եղել հրապարակում եւ ես հասկացա մի բան, որ կոմիտե կոչվածը, որ ըստ էության եկավ կանգնեց բեմում եւ ժողովրդին ուղարկեց տուն,
ավելի շատ ուղարկված էին եւ ավելի շատ ջուր լցեցին իշխանության ջրաղացին, քան հենց նույն իշխանությունը, որ կերազեր որպեսի ցերացյուցերը։ Բացատրեմ, միգուցե նրանք կան ուղակի են դարել, նաեւ ինչու ոչ, կան ուղակի, բայց նրանք դա արեցին, կամ նրանք ծրագիր չունեին իշխանապողություն իրականացնելու։ Եվ դա դիտավորյալ արեցին, որպեսի ցրվի, որովհետև հասկանալով, որ այդ տեսակի ծավալի հանրահավաքները կարող են իշխանապողություն իրականացնել և Հայաստանում կարող են ձևավորվել նոր քաղաքական ուժեր և անձինք, ովքեր թիմային ձևաչափով կարող են իշխանապողություն իրականացնել, հեղափոխություն իրականացնել, ինչու ոչ, Հայաստանի Հանրապետությունում, և այդ հեղափոխությունից այդ մարդիկ կարող են դուրս մնալ։ Ինչու ներկայիս ազգային ժողովում ընդդումություն կոչված այդ խմբակցությունները իրենց մանդատները վայր չեն դնում, ասում որ դրանով ոչինչ չի փոխվի, բայց չէ՞ որ եթե դուք մանդատները վայր դնեք, Հայաստանում տեղի կունենա քաղաքական ճգնաժամ, և Նիկոլ Փաշինյանը ստիպված է լինելու գնալ արտահայտությունների և հրաժարական տալու։ Ու էլի ինքը ընտրությունները կազմակերպել է իր կենտրոնական հասարակականի հետ միասին։ Դա արդեն իրական չի, դուք կարող եք չհամաձայնվել գնալ ընտրությունների, արտահայտությունների, հանրահավաքներ իրականացնեք և միանշանակ ստիպել, որպեսի իշխանությունները որոշում կայացնեն հանձնել իշխանությունը, և դա հնարավոր է քաղաքական տեսակետից, և դա շատ հնարավոր է, միանշանակ։ Ով էլ չմասնակցի, հաստատ են գրպանային կուսակցություններ կմասնակցեն։ Տեսեք, հարցը գրպանայինը չի, եթե դու կոլապսի ես ենթարկում քաղաքական դաշտը և ամբողջ պետությունը, մանդատներ ես վայրել, մանդատներ վայրել ես դնում և կոլապսի ես ենթարկում երթևեկությունը, ի՞նչ արտահայտությունների մասին է խոսքը, դու չես կարող արտահայտությունների իրականացնել։ Պարոն Վարդանյան, մենք ես 2018-ից արդեն քանի տարի անցել, հա, 5 տարի անցել, 6-րդ տարին, 6-րդ տարի մենք տեսանք, որ որևէ փորձ, այսպես ասած, իշխանություն փոխելու, օրակարգ թելադրելու, գոնե այս գահավիժումը կասեցնելու չհաջողվեց, հիմա գոնե արտաքին որևէ ազդակներից կարող ենք ինչ-որ հույսեր ունենալ, հա, չգիտեմ, օրինակ ընտրություններ են Ռուսաստանում, Միացյալ Նահանգներում, կամ դուք էիք վերջերս նշել, որ թուրք-քրդական հակամարտությունը սարի հետևում չէ, աշխարհակաղակական դասավորվածության առումով մեզ համար ինչ-որ նպաստավոր հույս կարող ենք ունենալ, թե էլի փրկությունը ներսից է։ Ռուսաստանում պատերազմը մոտ է ավարտին, ի դեպ ասեմ ուզես, դա այդպես է, ինչքան հիմա կխոսենք ասեն, չէ, այդպես չի, Զելենսկին վերջացած է, Զելենսկի սպառված քաղաքական գործիչ է Ուկրաինայում և արդեն բաց այդ խոսում է հեղափոխության, հեղաշրջման, նաև ինչ որ պետական հեղաշրջման մասին Ուկրաինայում, քանի որ նա հրաժարվեց գնալ ընտրությունների, դա ժողովրդավարական, պես ասեմ, ճակերտավոր է կապիկների ժողովրդավարության բանաճյուղ, լեգիտիմ են իրենք, բայց չգիտես ինչի հենց հասնում են պահը, պետք է գնան ընտրությունների, լեգիտիմությունը, ժողովրդավարությունը մի կողմ են դռնում, դառնում են փոքրիկ բռնապետիկներ, իրենցից ոչինչ չներկայացնող։ Ռուսաստանը, ռուս-ուկրաինական հակամարտությունն ավարտված, Ռուսաստանը հաղթել է պատերազմում, և Ամերիկայի Միացյալ Նահանգներում Տրամպը գալու է իշխանության, դուք էս խոսքս կհիշեք, գալու է իշխանության Տրամպը, որտեվ Ամերիկայի Միացյալ Նահանգների արդարացումը լինելու է ի պաշտպանություն Ուկրաինայի Տրամպը։ Եվ ինչ է տեղի ունենալու, Տրամպը մեղադրելու է նախկիններին, ինչպես որ այսօր կա Հայաստանում, ու կես խոսքս կհիշեք, ասելու որ նախկիններն են մեղավոր, քրեական գործեր, հանձնաժողովներ կստեղծվեն և այլն և այլն, և Ամերիկայի Միացյալ Նահանգները կվերականգնի իր հարաբերությունները Ռուսաստանի հետ, Ռուսաստանում ընտրվելու է Վլադիմիր Պուտինը, միանշանակ ընտրվելու է, 2 տարի, 3 տարի հետո Վլադիմիր Պուտինը կգնա թոշակի և կնշանակի իրեն փոխարինողին, ես դուք դա կտեսնեք ինքներդ, բայց Ռուսաստանը կմնա անսասան, ռուս-ուկրաինական պատերազմի հակամարտությունից հետո Ռուսաստանը իր ուշադրությունը սևեռելու է այս տարածաշրջանի վրա, չնայած արդեն սկսել է, այստեղ Ռուսաստանը ունի մի դաշնակից, որին երբեք նամենա չի թողի, դա Իրանն է, իսկ Իրանի դեմ պատերազմը սարի ետևում չէ, ոչ թե եթե, այլ երբ արդեն Իրանի դեմ պատերազմը արդեն մեծ թափ ստանա, որը կփորձեն իրականացնել մինչև նոյեմբեր ամիսը, հիշեք, այս տարվա նոյեմբեր ամիսը, մեր տարածքով թե այլ, ադրբեջանական թուրքական տարածքով, Ադրբեջան, Թուրքիա, Պակիստան, Սաուդյան Արաբիան
եւ Աֆղանստանը։ Այս հինգ պետությունները միանշանակ կոալիցիա են կազմելու ընդդեմ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Գրան Բրիտանիա, Մեծ Բրիտանիա եւ այլն։ Նույն ծրագիրը կա։ Ի դեպ, այդպիսի մի դաշին գոյություն ունի, անունը չեմ կարողանում հիշեմ ներկայիս պահին, բայց որը ստեղծվել է 2011 թվականին։ Մեծ Բրիտանիա, Կանադա, նո Մեծ Բրիտանիա ասում, արդեն մտնում է Կանադան նույնպես, բայց Անգլիա, Կանադա, Ավստրալիա, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, Նոր Զելանդիա, հետո միացավ Թուրքիան, Սաուդյան Արաբիան եւ Պակիստանը ներքին կարգով։ Եվ այդ կոալիցիան 11 թվականից ուղղված է ընդդեմ Իրանի։ Վերջերս Նետանյահուի Իսրայելի վարչապետի հայտարարությունը, որ մենք հարվածելու ենք Իրանին միանշանակ, մենք պետք է կտրենք օծի գլուխը եւ այլն, եւ այլն, հաշվի առնելով, որ միակ օծի գլուխը, որ այսօր կա մերձավոր արևելքում, դա Իսրայելն է, բայց մենք պետք է կտրենք այդ օծի գլուխը եւ այլն։ Դա հստակ ուղերձ է, որոնք հարվածել են Իրանի դեմ պատերազմ նախուսապելի է, եւ Իրանը դրա մասին շատ հիանալի տեղյակ է, շատ լավ, եւ Իրանը հասկանում է, որ միակ ցամաքային ճանապարհը արտաքին աշխարհի հետ, որը նա կարողանա օգտագործել պատերազմական գործողությունների ժամանակ, պատերազմի դեպքում, դա Հայաստանի Հանրապետությունն է։ Դա շատ լավ է հասկանում։ Նաև Իրանը շատ լավ գիտի, որ Ադրբեջանում, Արցախում, բռնազավթած Արցախում եւ ոչ միայն բռնազավթած Արցախում, նաեւ Ադրբեջանում կան 3-ից 4 իսրայելական ռազմաբազաներ, ովքեր հետախուզական նպատակներով են այնտեղ տեղադրվել։ Եվ Իրանը շատ հիանալի հասկանում, որ այդ հետախուզական ռազմաբազաները պետք է վերացվեն, եւ Ադրբեջանը դրա մասին հիանալի տեղյակ է, Թուրքիան նույնպես։ Թուրքիան պատնեշ սարքեց Իրանի սահմանին, դեպի ասեմ, դա կա մեծ պատնեշներ իր ռազմական կետերով եւ այլն։ Եվ այդ պատերազմը նախուսափելի է։ Մենք ինչ պետք է անենք, մենք պետք է ամրապնդենք մեր դիրքերը դարձրջանում, մենք հնարավորություն ունենք վերադարձնել մեր խաղացող դառնալու կարգավիճակը։ Իրանը ունի դաշնակիցներ՝ Սիրիա, Լիբանան, Իրաք։ Իրաքը վերջին 3 Իրաքի վարչապետը, եթե չեմ սխալվում, հայտարարությունները պահանջելով Ամերիկայի Միացյալ Նահանգներից անհապաղ բոլոր օտարերկրներին հեռացնել իրենց ռազմական բազաները Իրաքից։ Եվ դա հստակ ուղերձ է, որ Իրաքը միանշանակ օգնելու է Իրանին։ Եվ այդ գիծը, որ կա, եթե դուք նայում եք քարտեզով, տեսեք Լիբանան, Սիրիա, Իրաք, Իրան, այդ գիծը, այդ դաշնակիցները իրար հետ մեկ ճակատ են դառնալու ընդդեմ Թուրքիայի եւ Ադրբեջանի, Սաուդյան Արաբիան ամեն ինչ դեպի դեռևս կփորձի մի քիչ ձեռնպաձևաչափով անուղակի ձևով աջակցել, բայց Թուրքիայի եւ Ադրբեջանի, նաեւ Աֆղանստանի, իսկ Աֆղանստանում այսօր բավականին թեժ են դիրքերը, եւ նրանք պատրաստ են Ամերիկայի եւ ՆԱՏՕ-ի այդպիսի մի ձեռքի շահումով վարկանական հարձակվել, ինչպես որտեղ ունեցավ մի քանի ամիս առաջ։ Ի դեպ, օտարերկրյա ռազմական ուժերի հեռացումից հետո Աֆղանստանում միակ ռազմաբազաները, որ գործում են, որոնք մնացել են Կաբուլում, ի դեպ ասեմ ձեզ, դա ադրբեջանական ռազմաբազաներն են եւ թուրքական ռազմաբազաներն են։ Եվ նպատակը մեկն է, որ հայտարարել եմ, որ օգնել պատրաստել զինվորականներ, կատարելագործել աֆղանական զորքերի պատրաստությունը, ռազմական զինվորական պատրաստությունը։ Բայց մենք հասկանում ենք, որ դրանով հանդերձ Թուրքիան, ՆԱՏՕ-ի անդամ լինելով հանդերձ, մեծ ազդեցություն է ձեռբերում Աֆղանստանում։ Եվ հնարավոր արդեն պատերազմի դեպքում Աֆղանստանից միանշանակ հարձակում լինելու է Իրանի ուղությամբ, բայց ոչ միայն Իրանի ուղությամբ, Ադրբեջանը օգտագործել է որպեսի այնտեղից վարձու զինվորներ, այսինքն ԱԱԲԿ-շներ բերի, որպեսի հերթական ռազմական գործողությունների դեպքում ընդդեմ Հայաստանի կարողանա օգտագործել այդ վարձկաններին։ 44 օրյա պատերազմին 8900-ից, եթե չեմ սխալվում, 8900-ը ավել ԱԱԲԿ-շները ու վարսկաններ են զովել Արցախում։ Ինչի մասին էլ այսօր չի խոսում։ Ինչի մասին չի խոսում։ Մենք տեսանք կադրը, թե ինչպես են, չէ՞, ասենք Կասպից ծովում դիակները շպրտում եւ այլն։ Իսկ Ադրբեջանը այսօր խոսում է 3800 զոհի մասին եւ այլն, մի 3800 իր բանակից, բայց որ 10000-ից ավել 12000, 12 խոսում է 14000 զոհի մասին, դա միանշանակ մենք չենք պարտվել։ Մենք իրականում չենք պարտվել, այ ցավալին դա է, եթե մենք պարտվենք, միգուցե մենք այսքան ցավ չապրենք, բայց մենք չենք պարտվել, մեզ չեն թողել կռվենք, մեզ դավաճանել են,
մեզ հնարավորություն չեն տվել օգնելու մեր պետությունը պաշտպանելու, մեր երկիրը, մեր հողը, մեր հայրենիքը կը պաշտպանելու։ Մեզ չեն տվել այդ ցավը դրան օրինակայանում, եթե մենք պարտվեինք, ինչ որ մի տեղ դա մեր համար սփոփանք կլներ, կասեմ, կրվեցինք, պարտվեցինք, օգտագործեցինք մեր բոլոր ռեսուրսները եւ հնարավորությունները եւ պարտվեցինք, բայց դա տեղի չի ունեցել։ Հենց դա է ամենացավալին, երբ որ դոսմեն դուք պարտվել եք, մենք կորցեցինք Արցախը, որովհետև ժողովուրդը չկրվեց։ Ոչ, ժողովուրդը կրվեց։ Ժողովրդին դավաճանեցին, չթողեցին կրվի։ Պահեսները չբացեցին, չզինեցին ժողովուրդը, ինչ հարցո՞ւ դա իրավիճակն է։ Մոբիլիզացիա չհայտարարեցին, ռազմական գործողությունը աջակցություն չստացան, այնտեղ կրվող տղեկը լքեցին, կրվող տղեկը լքված են եղել։ Մարդկանց այսօր գիտեք ինչի համար են դատում Հայաստանի Հանրապետությունում։ Անոթաչուն հարվածել է մեքենային, ասել են քշիքշի անոթաչին խփում է, ժամկետային, եթե ասեմ ժամկետային զինծառայող, վթար է տեղ ունեցել, երեք հոգի, երկուսը, այդ երեքն է ժամկետային զինծառայող, վթար է տեղ ունեցել հարվածի պատճառով, երկուսը վիրավորել, մեկը զոհվել է, երկուսից մեկի վրա, ով որ վարել է մեքենա, քրական գործ են հարուցել։ Վիրավորի։ Վիրավորի վրա։ Քրական գործ են հարուցել, ասում են, քո պատճառով է մարդը մեր, մարդը, այդ մարդը չի զոհվել, մյուս ժամկետային զինծառայողը չի զոհվել վթարից, այլ անոթաչուի հարվածից փախնելու, ու ի դեպ ասեմ, փորձել են արգելակեն, տորմուզները չի աշխատել, մեքենայի արգելակիչները չի աշխատել, անսարք մեքենայով, հիմա այդ մարդուն դատում են, 25 տարեկան երիտասարդին դատում են, ասենք 24 տարեկան երիտասարդին դատում են նրա համար, որ դու ավտովթարի ես ենթարկվել եւ կան զոհ։ Ի դեպ ասեմ, այն մարդը, ով այդ անսարք մեքենան տվել է, գնդի հրամանատարը, ի դեպ դեպքը պատմեմ, մի փոքր շատ հետաքրքիր է, մի քանի երկու դեպք էլ կասեմ մարագի մեջ, ով գնդի հրամանատարն է եղել այնտեղ, ով իր պատասխանատվությունն է եղել, այսօր Հայաստանի Հանրապետությունում կարմիր բերետավորների ինչ-որ հրամանատար է։ Եվ նրան կանչել են որպես վկա, վկայի կարգավիճակում։ Եվս մեկ դատավարություն, մի քանի 28 դատավարության մասին կարող ենք խոսել, մարդկանց վրա քրեական գործեր են հարուցվում դիրքեր կանգնելու համար։ Մի դիրքից մի դիրք գնալու համար, դու զենքով մարդի հետ տեղափոխումը չի, մի դիրքից մի զենքով։ Խոսքը 44 օրյա պատերազմի ընթացքի։ Հիմա Հայաստանի Հանրապետության սահմաններում 44 օրյա պատերազմում, պատերազմից հետո նույնիսկ Արցախում պաշտպանությանը մասնակցած մարդկանց վրա քրեական գործեր են հարուցվում զենք ունենալու համար Արցախում։ Դուք դա նորմալ համարում եք։ Ես մի տեղեկություն իմացա, ինձ զանգարեցին եւ ինձ խորհուրդ հարցեցին, իրավական խորհուրդ հարցեցին, իրավաբանական, եւ ինձ ասացին, որ կան մարդիկ, որոնց վրա նախաքննությունը, քրեական գործերն ասում, նախաքննությունը ընդանում 44 օրյա պատերազմի ժամանակ փամփուշտ կրակելու համար, չափից շատ փամփուշտ կրակելու համար։ Դա ես լուրջ եմ ասում, այսպիսի բան աշխարհում գոյություն չունի։ Ման եկեք, աշխարհում կա 285, եթե 86 պետություն, ոչ մի պետությունում այսպիսի բան չեք տեսնի, որ մարդու քրեական գործ հարուցեն թշնամու վրա չափին շատ փամփուշտ կրակելու համար, բայց 1 միլիարդից ավելի զենք զինամթերքը Թուրքիին հանձնելու համար ոչ մեկի հանդեպ քրեական գործ չկա հարուցած։ Ոչ էլ 15 այրված տղաների խնդիրը բացահայտվեց։ Չի բացահայտվելու, ի դեպ ասեմ ձեզ, մենք դեկտեմբերի 27-ին 2022 թվականին դիրքերից իջանք, ի դեպ ասեմ, այդ գյուղից մի քանի կիլոմետր վերև էինք մենք, մեզ չվճարեցին, ի դեպ ասեմ ձեզ, դա արդեն նորմա է դարձել պաշտպանության նախարարության կողմից, որովհետև տղաներին խոստացած գումարը, որ ստեյցիան 21 օր մենք այդտեղ ենք եղել, դրանից առաջ նույնիսկ բարձացել ենք, ամբողջովին փոշի ասեցին, մեկ-մեկին մեղադրելով, միջով հիմա վերահաշվարկել ենք, զանգում ես թեժգից, ասում ես վերահաշվարկ ենք անում, բայց դա մի կողմ դրած, մենք հունվարի 10-ին պետք է նորից բարձրանանք այդ դիրքեր, մեզ չհանեցին։ Որ թվականի մասին է խոսքը։ 2023 թվականի հունվարի 10-ի, հունվարի 15-ին տեղ ունեցավ այդ դեպքը։ Տեսեք, ես ուշի-ուշով հետևել եմ այդ դեպքին և ես հասկացա մի բան, որ ծնողները, նույնիսկ նախաքննության մարմինները հայտարել էին, որ նրանցից շատերը քնաստեղից նույնիսկ չեն շարժվել։ Ես եղել եմ առաջնագծում։ Եվ հավատացեք, մի ձայնի կամ ինչ-որ մի հատ այսպես թեթև ինչ-որ աժոտաժի դեպքում ամիջապես տերցնվել ես դռում, այդպիսի բան գոյություն չունի։ Եվ փայտե դուռը փակ, եւ մարդիկ, եւ տղաները, առողջ տղաները չջարդեն դուռը, թեկուզ այրվածներով դուրս չգան,
Da, anhanara. Եթե իհարկե այլ բան տեղի չունեցա այդտեղ, ես վստահ եմ, որ տեղ ունեցել։ Ես վստահ եմ, որ տեղով կոչկելու են այդ գործը, դե ասեմ ձեզ։ Այդ գործը կոչկելու են, գնա այդ գործը այդպես չի բացահայտվելու, կամ կդատապարտեն ինչ-որ մի կապիտանի, ինչ-որ մի զինվորականի։ Եվ ահա, տեսեք, կունենանք այն ինչ որ ունեցանք հերթական ցավալի, այսպես ասեմ, դեպքը, որ ըստ էության կմնա անպատիժ, որովհետև ինչ արեցին, փոխեցին ամբողջ հրամանատարի, չէ, կորպուսի հրամանատարի եւ այլն, Կարճախփյուրի ամբողջ գեղարքունիքի։ Բայց տեսեք, օրինակ, վերջին դեպքերը, երբ որ համասարանում, չէ, պայթյուն տեղ ունեցավ, ես չտեսա, որ փոխեն ռեկտորին, օրինակի համար, չէ, համասարանի եւ այլն, ինչ-որ մի դասախոսի վերցնեն, կամ ինչ-որ կրթության, գիտության… Սորմալուի պայթունը հիշեք… Ոչ մեկ չդատապարտվեց, չէ, չէ… Ինչ-որ աղմակոտ բացահայտումներ չէվան… Որտև այս իշխանությունը, ընդհանրապես մեր երկրի, ես ներքին քաղաքական համակարգը այնպիսին է դասավորված, որ նրանց չի ենթարկվում բացահայտումներ, նրանց ենթարկվում խաղաղության խաչմերուկ, ժողովուրդ, խաղաղության խաչմերուկ գոյություն չունի, Հրանտ ջան, չկա այդ խաղաղության խաչմերուկը, ծրագիրը, որը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության վարչապետը Օտարիկրա մեր դիվանագիտական այդ անձնակազմի առաջ, Հայաստանում Հանրապետությունում գործող, դա խաչմերուկ չի, դա Հայաստանը 4 մասի կիսել էր, 4 մասի, 4 ուղությամբ, դուք հասկանում եք, եթե 170 000-ից ավել թուրք եկավ Հայաստանի Հանրապետություն, մենք վերջացած ենք, իդեպ, ես երեկ մի տեղեկություն եմ ստացել, որը ես փորձում եմ ճշտեմ, ու ես վստահ եմ, որ դա ճիշտ է, որովհետև ես էլի եի լսել դրա մասին, սա արդեն երրորդ անգամը, որ լսում եմ, Ադրբեջանը Իլհամ Ալիևի կողմից ներքին կարգով կազմակերպվում է Հայաստանի Հանրապետություն ուղարկել մինչև 200 000 բանտարկյալներ, մարդիկ, ովքեր կալանավորված են Ադրբեջանում, նրանց առաջարկել են, եթե դուք ձեր ընտանիքով գնաք ապրեք Հայաստանում, մենք ձեզ գումարով կօգնենք եւ դու ազատություն ձեռք կբերեք։ Դուք հասկանում եք իրանց ներքին զբրոդը, նրանք ուզում են ուղարկեն Հայաստան, եւ դրանով նրանք փորձում են փափուկ ուժի կիրառման միջոցով բռնազավթեն մեր երկիրը, հասկանալով, Իլհամ Ալիևը շատ լավ գիտի, նրանք շատ լավ են հասկանում, որ Հայաստանում դեռ կա ազգային դաշտ, որ եթե հայը գործի միասնական, հավատացեք, դուք դեմ սարսափում ա, սարսափում ա, շատ լավ նրանք գիտեն հայի արժե համակարգի վրա հարձակումներ են տեղ ունենում, առաքելական եկեղեցին ամբողջ ճոբին կանգնած է հարվածի տակ, պաշտպանության նախարարը, մեր պաշտպանության նախարարությունը, ընդհանրապես մեր բանակը բարդակ իրավիճակում է, ոստիկանության ուժերը 3 անգամ գերազանցում են պաշտպանության նախարարության ուժերին, դա նորմալ չի, ժողովուրդ ջան, դա նորմալ չի, Հրանտ ջան, դա չի կարող նորմալ լինի, դու ես որ կանգնած ես արտաքին անվտանգության լուրջ խնդիրների եւ մարտահրավերների առաջ, եւ քո ոստիկանությունն ավելի շատ է 3 անգամ, քան թե քո բանակի քանակը, դա չի կարա նորմալ լինի։ Կրթության համակարգը, առողջապահություն, ամբողջ հովին ձեռ բացի թողի վիճակը։ Եվ այդ ամենակարևոր ինստիտուտները, լավ ուժերը, ուժային կառույցները եւ արժե համակարգի որոշիչ մասը, որը ըստ էության ազգայինը, որը բնորոշում է մեզ, մեր պատմությունից եկած, դրված է հարվածի տակ։ Ուղղակի հարվածում են Ալիևի կողմից, թուրքական հետախուզության կողմից, ադրբեջանական գաղտնիզարություն, իսրայելի կողմից, չեմ ուզում խոսեմ այլ երկրների կողմից եւ այլն։ Եվ մենք մեր առած ինչու՞ն է, մենք գնում ենք համահունչ այդ մարտահրավերին, սպառնալիքներին, մենք համակերպվում ենք դրանց, մենք համակերպվում ենք, ոչ թե մենք ժողովուրդն է համակերպվում, այլ ներքին քաղաքական դաշտը համակերպվում այդ իրավիճակին։ Ես հասկանում եմ, որ էլիտակոչված ուժերը շատ մեծ հնարավորություններ ունեն ապրելու դրսում, ինչպես ասենք, դեղի ունեցել 1920 թվականին, երբ որ Արցախը Հայաստանը դարձավ բոլշևիկյան եւ առաջին հանրապետության ղեկավարությունը շատ հիանալի իրատեղ է գտավ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Ֆրանսիայում եւ այլն, բայց ժողովուրդը այդ հնարավորությունը չունի, եւ այստեղ մենք չենք խոսում ինչ-որ մեկ այլ երկրի կազմի տակ մտնելու մասին, մենք այստեղ խոսում ենք, որ մեզ վերացնելու են որպես պետություն, որպես երկիր, որպես ազգ, հասկանում եք, Թուրքիան, Թուրքիայի պետական ալիքով մի տեսանյութ է տարածվում, ինձ պահել եմ, դա հետո կուղարկեմ, որտեղ հեռուստաընկերությունով, պետական ալիքներով ցույց են տալի մի քարտեզ, որտեղ Թուրքիան եւ Ադրբեջանը միասնական են առանց Հայաստանի, դա արվում է պետական ալիքներով, թուրքական,
Լավ, մարդիկ պետական քարոշություն ունեն։ Քարոշություն անում։ Էլ ոնց ձեզ ասեմ, որ ամեն ինչ անելու են, որ ձեզ վերացնեն։ Միակ տարբերակը այստեղ, դա պայքարելու կռիվ տալն է։ Ժողովուրդ ջան, հավատացեք, մեր հաղթանակի հավանականությունը 99%-ը։ 99%։ Մենք ամենամեծ ուժը, որ մենք ունենք, դա մեզ փյուրքն է։ Հիմա էլ 15 միլիոնների թեման հանեցին, զրկելով երիտասարդությանը, սփյուռքում ապրող մեր երիտասարդ սերունդին, Հայաստանի Հանրապետությանը, ասում եմ, որ եթե չեն ուզում ծառայել, թե 15 միլիոն վճարեն, 44 օրյա պատերազմին հարյուրավոր սփյուռքից հայրենակիցներ են ունեցել, ովքեր եկել են կռվելու, պայքարելու հանուն Արցախի, 90-ականներին հերոսներ են ունեցել սփյուռքից եկած այստեղ, հերոսներ, Մոնթե Մելքոնյան, օրինակ ձեզ, հասարակ, դուք հասկանում եք, սփյուռքին կտրել սփյուռքի ոտը Հայաստանից, դրա մասին Թուրքն ու Ադրբեջանը չեն երազել, դիտունից չեն երազում. Ես դա իրականացնում եմ։ Իրանց ձեռքով, մեր երկրում, մեր ներսում։ Սա քաղաքականություն չի, սա պատերազմ է, որը մեզ հայտարարել են և գործում են ներսից։ Բացահայտում ես Թուրքին, Ադրբեջանցուն, Հայաստանի Հանրապետությունում հակահայ քարոշություն իրականացնելիս և քեզ են հալածում։ Ադրբեջանցին, հնդիկը, պակիստանցին ավելի շատ այսօր իրավունքներ ունեն, քան թե մենք մեր երկրում։ Ի դեպ, մի հետաքրքիր տեղեկություն ասեմ, չնայած չեմ ուզում խոսել, բայց ասեմ, Հոկտեմբերյանի մարզում հնդիկները, որ սովորական զինվորական խանութներից 400 հատ լուսարժակից են առել, կրակում են օդ։ Բացի դրանից, զվարթնոցում գտնվող օդանավակայանի շուրջ ապրող պակիստանցի և հնդիկներ, նաև Հոկտեմբերյանում, Արմավիր քաղաքում 100-ավոր որսորդական և զինվորական դանակներ են վաճառվել։ Ես հարցում արեցի իմ ընկերների միջոցով, թե ինչու են վաճառել, դա ասում ամեն հարցեցին, ասենք ինչի եք ուզում, առնենք ասին պաշտպանության համար։ Պակիստանցին ումից պետք է պաշտպանվի Հայաստանի Հանրապետությունում։ Հայից։ Դուք հասկանում եք ինչ իրավիճակում են կանգնած, և եթե դա լայնածավալ բնույթ է կրում Հայաստանի Հանրապետությունում, մենք էլ կանգնած ենք շատ լուրջ խնդրի առաջ։ Մենք հասկանում ենք, մենք միանշանակ Հնդկաստանը մեզ բարեկամ երկիր է, ոչինչ չունեմ, սա խնդիրը հնդիկներին, ոչինչ չունեմ, սա ռացիզմ չի, սա ինչ-որ դրա գործ չունի, սա մեկի գումարած մեկ է, ժողովուրդ ջան, 400 000 հնդիկ պակիստանցին Հայաստանում և 200 000 ադրբեջանցին, չհաշված նաև ռուս, բելարուսի, տաջիկ և այլը, վերցնեք, տարբեր տարտեսակ, Ասիայից եկած, դու արդեն քեզ անում 700-800 000 մարդ, դու արդեն դառնում ես փոքրամասնություն։ Դու ինքը դառնում, դա մեկին գումարած մեկ է, այստեղ խնդիրը նրանում չէ, որ մենք չենք ուզում, որ մարդիկ գան մեդիկի, ոչ, թողան, բայց թողան մարդիկ, բժիշկներ, մասնագետներ, այլ ոչ թե գա այն մասան, ովքեր Հնդկաստանում անգամ իրենց երկրում իրենց տեղ չեն տալիս, որոնք կաստաներով են, ամենաներքին կաստայից մարդիկ են ուղարկում մեր երկիր, շատ են, երբ որ ասում, դուք տեղյակ եք, որ Հայաստանի Հանրապետությունում տասնյակ հանցագործություններ են եղել, մեր ոստիկանությունը տասնյակ ավազակային նույնիսկ հարձակումներ են բացահայտվել իրականացված հնդիկների և պակիստանցիների ձեռքով, դրա մասին չգիտեմ ինչի չի խոսում, չի խոսվում, բայց դա ախրդա ներքին անվտանգությունն է մեր, մեր ներքին անվտանգություն, մեր լինել չի լինելը ֆիզիկապես, սա սպառնալիքի տակ է, վաղը եթե պակիստանցիներից մի քանի տասնյակ վերցնենք, չեմ խոսում հնդիկների մասին, վերցնել այդ նույն որսորդական դանակներով, հարձակում իրականացնել, ինչպես տեղ ունեցավ մի քանի ամիս առաջ Մադրիդում, պակիստանցին շատ գեղեցիկ հագնված, Ալլահ ակբար էր գոռացել և դանակով 12 մարդ էր սպանել Մադրիդի կենտրոնում։ Նույն բանը, եթե տեղ ունենալ լայնածավալ այսօր Հայաստանի Հանրապետությունում, կամ այդ նույն պակիստանցիները դանակներով զինված մտնեն վերցնեն զրվարթնոց օտանավակայանը, ո՞նց են դրա դեմ պայքարելու, ասեք։ Ո՞նց են պայքարելու դրա դեմ, ժողովուրդ ջան, ասեք։ Մենք դրան պատրաստ չենք, այդ տեսակի ահաբեկչական գործողությունների դեմ մենք պատրաստություն չունենք, մեր իրավապահ մարմինները չեն կարա դրան ճիշտ արձագանքել, մենք փոքր պետություն ենք և այդ տեսակի հարվածը մեր համար ցավալի է, մենք մեծ պետություն չենք, մեր բնակությունը շատ չի, որին ըստ էության կարողանանք դիմակայենք, այդ տեսակի հարվածը դա հարվածալնելու մեր թիկունքից, խնդիրը նրանում չի, որ մենք դժգոհենք, որ մարդիկ գալիս են, ոչ, թողան, միանշանակ մեր երկիրը միշտ հյուրասեր է եղել, բայց հյուրասիրությունը երկիր հետ հանձնել դա տարբեր բաներ են։ Նաև խոսում եմ, որ այս արտահայտություններին հնդիկները որպես փոքրամասնություն ազգային ժողովում ներկայացություն ունենալու, նույնիսկ ադրբեջանցիներն են ներկայացություն ունենալու, դրա մասին նույնպես խոսվում է ԼԳԲՏ-ն,
հնդիկներն ու պակիստանցիները եւ ադրբեջանական ինչ-որ ներկայացուցիչ, թուրքական ներկայացուցիչ պետք է լինի Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում։ Սա սպառնալիք չի։ Սա անդունդի եզրին գտնվել չի, սա արդեն անդունդի մեջ ենք մենք արդեն։ Հուսանք, որ կարողանանք դուրս գալ այդ անդունդից, շնորհակալ եմ հետաքրքրությունը։ Ես շնորհակալ եմ։